Baksi, ureman izial. Pohane nezadnin kat san Baksi eko çor ses kenja managakits kat sayov. Manra masnere izial sistem ketayem. Honorable guests, I will speak Armenian, so please take earphones. Հայաստանի Հանրապետության մեծարգոն նախագահ, հարգելի ներկաներ, ողջունում եմ Երևան Dialogue համաժողովի մեկնարկը և հիմնումը. Ակնհայտ է, որ Երևան Dialogue-ը կարևոր հարթակ է միջազգային և տարածաշրջանային օրակարգի հարցեր քննարկելու, մտքեր կիսելու, գաղափարներ առաջարկելու համար։ Եվ այս առումով ուզում եմ միանգամից անդրադառնալ, թերևս այս լսարանին ամենաշատը հետաքրքրող հարցին. Հնարավոր է արդյոք տևական և կայուն խաղաղությունը Հարավային Կովկասի տարածաշրջանում և իրատեսական է արդյոք։ Սա իհարկե հարց է, որին ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը պիտի պատասխանի, և ես կփորձեմ պատասխանել մեր բաժին հարցին, և այդ հարցին կպատասխանեմ Հայաստանի Հանրապետության դիտանկյունից։ Ըստ այդմ, տևական խաղաղությունը Հարավային Կովկասում ոչ միայն հնարավոր է, այլև իրատեսական է։ Ինչու եմ այսպես կարծում, հիմա կփորձեմ մի քանի առանցքային կետերով ներկայացնել մեր դիրքորոշման հիմնավորումները, որ գտնենք նաև թե որ դեպքում, ով է շատ գնաց միանգամից։ Առաջինը, իհարկե, պիտի անդրադառնամ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բանակցություններին։ Դուք վերջին շրջանում շատ եք լսել, որ խաղաղության պայմանագրի 80%-ը համաձայնեցված է, այդ մասին եղել են հայտարարություններ տարբեր ամբիոններից, և ուզում եմ գործնականում նշել, թե ինչ է դա նշանակում։ Խաղաղության պայմանագրի նախագծի այս պահի դրությամբ առկա արդյունքներով 13 հոդվածներ և նախագիծի նախաբանը ամբողջությամբ համաձայնեցված են, ևս 3 հոդվածներ, որոնք բաղկացած են 2 նախադասությունից հիմնականում, մասնակի համաձայնեցված է, եթե ավելի առարկայական լինեմ, այդ հոդվածների նախադասություններից մեկը համաձայնեցված է, մյուսը համաձայնեցված չէ։ Հայաստանի Հանրապետությունը, հաշվի առնելով, որ համաձայնեցված դրույթները խաղաղության պայմանագրի Ադրբեջանի և Հայաստանի միջև ըստ էության ներառում են հարաբերությունների հաստատման միջազգայնորեն ընկալելի բոլոր կամ առանցքային անկյունաքարային հիմնարար դրույթները, մենք առաջարկում ենք վերցնել այս պահին այն, ինչ որ համաձայնեցված է, ստորագրել այն, ունենալ հիմնարար փաստաթուղթ, որից հետո շարունակել քննարկումները մնացած հարցերի վերաբերյալ, մանավանդ որ հենց խաղաղության պայմանագրի համաձայնեցված հոդվածներից մեկում նախատեսված է մեխանիզմ, որը երկու կողմերին, Հայաստանի Հանրապետությանը և Ադրբեջանի Հանրապետությանը, հնարավորություն կտա համատեղ մեխանիզմի միջոցով շարունակել քննարկումները։ Էլ չեմ ասում, խաղաղության պայմանագրի այս պահին համաձայնեցված մասում նախատեսվում է ակնհայտորեն դրույթ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ հետևաբար մենք
կարող ենք գնալ նման լուծումների եւ մենք այդ առաջարկը արել ենք հրապարակային եւ պաշտոնապես եւ ես ուզում եմ վերահաստատել մեր պատրաստակամությունը, իմ պատրաստակամությունը, ստորագրել առաջիկա հնարավոր ժամկետում ահա համաձայնեցված տեքստը խաղաղության եւ հարաբերությունների հաստատման պայմանագրի։ Հաջորդ կարևոր թեման Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև իհարկե սահմանազատման գործընթացն է եւ մենք այստեղ նույնպես ունենք էական տեղաշարժ եւ այդ տեղաշարժը արտահայտվում է նրանով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի համապատասխան հանձնաժողովները վերջերս ստորագրեցին հանձնաժողովների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգ։ Եվ այդ կանոնակարգում արձանագրված է այն, ինչի շուրջ կողմերը հայտարարել էին դերևս սույն թվականի ապրիլի 19-ին հանձնաժողովների 8-րդ հանդիպման արդյունքում հրապարակված հաղորդագրության մեջ։ Այսինքն, վերցված է, արձանագրված է Ալմաթայի հռչակագիրը որպես սահմանազատման գործընթացի բազային սկզբունք եւ արձանագրված է, որ կողմերը սահմանազատման գործընթացում առաջնորդվելու են հենց Ալմաթայի հռչակագրով։ Մեր այն գործընկերների համար, ովքեր ավելի մանրամասն տեղեկացված լինելու կարիք ունեն, ուզում եմ ընդգծել, որ Ալմաթայի հռչակագիրը ստորագրել են մի շարք նախկին խորհրդային հանրապետություններ, ներառյալ Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ այդ հռչակագիրը ըստ էության մեր քննարկող թեման ունի երկու առանցքային դրույթ։ Այդ դրույթներից առաջինը հետեւյալն է, որ խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ, եւ երկրորդը, որ Ալմաթի հռչակագիրը ստորագրած երկրները ճանաչում եւ հարգում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը։ Եւ սա շատ կարեւոր հիմք է, որը ըստ էության, եթե մեկնաբանենք Ալմաթի հռչակագրի համապատասխան դրույթը, կնշանակի, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը միմյանց ճանաչում են խորհրդային հանրապետությունների տարածքների շրջանակներում։ Այժմ, ինչպես նշված է, Հայաստանի Հանրապետությունում եւ Ադրբեջանում համաձայն պայմանավորվածության այս կանոնակարգը ընդանում է ներքին համաձայնեցման ներպետական ընթացակարգերով, եւ իհարկե հույս ունեմ եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ամեն ինչ կանենք այն լրումին հասցնելու համար։ Հիմա մեր կառավարությունը ընդունել է նախագիծը, ուղարկել է սահմանադրական դատարան նրա սահմանադրականությունը ստուգելու համար։ Հաջորդ կարևոր թեման մեր տարածաշրջանում իրադրության գնահատման եւ տևական կայունություն հաստատելու առումով իհարկե տարածաշրջանային կոմունիկացիաների բացումն է, եւ ես հույս ունեմ դուք տեղյակ եք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որդեգրված խաղաղության խաչմերուկ նախագծին։ Այդ նախագիծը նախատեսում է ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածաշրջանային կոմունիկացիաների, այսինքն երկաթուղի, ավտոճանապար, հնարավոր մալուխներ, հնարավոր գազամուղեր, էլեկտրագծեր, այլ հաղորդակցության ուղիներ բացել, այլև ենթադրվում է նաև, որ նման զարգացում պիտի տեղի ունենա նաև Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Իհարկե, խաղաղության խաչմերուկը մեզ համար կարևոր է նաև այն պատճառով, որովհետև մենք այս նախագծի դեպքում հնարավորություն ենք ստանում, իրացման դեպքում հնարավորություն ենք ստանում նաև երկաթուղային կապ ունենալ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ում հետ հարաբերությունները հասկանալիորեն եւ ակնհայտորեն շատ կարեւոր են մեզ համար։ Մենք հնարավորություն ենք ունենում երկաթուղային կապ ունենալ նաև Թուրքիայի հետ, Եվրոպայի հետ, Ռուսաստանի հետ,
Իհարկե նաև Ադրբեջանը հնարավորություն է ունենում Հայաստանի տարածքով երկաթուղային կապ ունենալ Թուրքիայի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, եւ իհարկե այստեղ կարևոր է նաև Նախիջևանի եւ Ադրբեջանի հիմնական մասի միջև ավտոմոբիլային եւ երկաթուղային կապի հաստատումը Հայաստանի Հանրապետության տարածքով։ Եվ մենք պատրաստ ենք, ինչպես երևում է նախագծից, նման հաղորդակցություն տրամադրել, բայց նաև պետք է արձանագրենք, որ այսօր Նախիջևանը զրկված չէ տրանսպորտային կապից, որովհետև եւ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով, եւ Թուրքիայի տարածքով Նախիջևանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի հնարավորություն ունի արտաքին աշխարհի հետ կապ հաստատել, եւ ըստ էության մենք պատրաստ ենք ցանկացած պահի ձեռնմուխ լինել այս նախագծի իրագործմանը, ներառյալ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կապի ապահովմանը, ավելին ասեմ, շուրջ 2 տարի Հայաստանի Հանրապետության կառավարության օրակարգում կամ օրակարգի մերձակայքում շրջանառվում է կառավարության որոշման նախագիծ, որով մենք պատրաստակամ ենք իրականացնելու այս գործընթացը։ Ինչն է խանգարում այս գործընթացին? Խանգարում է այն, որ կարծես թե մեր ոչ բոլոր գործընկերներն են հակված օգտվել մեր կողմից առաջարկվող հնարավորությամբ, մասնավորապես թերևս դուք լսել եք նաև դրա մասին, շատ է քննարկվում հարցը, որ ինչքանով է խաղաղության խաչմերուկ նախագիծը համապատասխանում կամ տեղավորվում այդ թվում նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակոմ հայտարարության տրամաբանության մեջ։ Վերջին շրջանում այս առումով քննարկումները ակտիվացել են, եւ այդ քննարկումներում փորձ է արվում ներկայացնել, թե 2020 թվի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը ենթադրում է, որ այս կոմունիկացիաների անվտանգությունը Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է ապահովեն երրորդ ուժեր կամ երրորդ երկիր։ Ես պիտի միանգամից ասեմ, որ նման ընկալումը որևէ կապ չունի իրականության հետ, եւ դա ավելի հիմնավոր դարձնելու համար հիմա ես ձեզ կմեջբերեմ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 9-րդ կետից։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղղություններով անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Ինչպես տեսնում եք, նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը անվտանգության գործառույթը եւ անվտանգության երաշխավորի դերը տարածաշրջանային կոմունիկացիաների բացման Հայաստանի Հանրապետության տարածքով վերապահել է Հայաստանի Հանրապետությանը։ Սա բաց հրապարակային տեքստ է, հասկանալի, եւ այլ կերպ չէր կարող լինել, որովհետեւ անտրամաբանական է, որ ինքնիշխան երկրի տարածքում որևէ այլ երկիր պիտի ապահովի անվտանգությունը։ Ընդհանրապես ես ձեզ ուզում եմ ասել, որ նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությունը հղում անելով որոշ միջազգային գործընկերներ փորձում են ներկայացնել այն, ինչ չկա նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ։ Օրինակ, ինչ չկա նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ։ Չկա, որ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի վրա պետք է լինի այլ երկրի վերահսկողություն։ Նման դրույթ նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակոմ հայտարարության մեջ ընդհանրապես չկա։ Այսինքն, կրկնում եմ, դա հրապարակային փաստաթուղթ է, ես հրավիրում եմ բոլորին փնտրել, գտնել, եւ գտնելու դեպքում դեմ չենք, եթե նաեւ մեզ տեղեկացնեն, բայց պիտի արձանագրեմ, որ նման դրույթ գոյություն չունի։ Ասում եմ, որպես մի մարդ, ով ստորագրել այդ թուղթը։ Չկա որևէ դրույթ, որը կնշանակի, որ Հայաստանի Հանրապետության իրավազարությունը իր ինքնիշխան տարածքում որևէ կերպ պետք է սահմանափակվի մաքսային
սահմանային, ֆիտոսանիտարական եւ այլ հսկողությունների առումով։ Նման դրույթ պարզապես գոյություն չունի եւ չէր կարող ունենալ։ Հակառակը, հա, բայց շատ կարեւոր է արձանագրել, որ այն ինչ որ ես հիմա մեզ վերեցի, որպես նոյեմբերի 9-ի երրակում հայտարարության մեջ գոյություն չունեցող դրույթ, շատերը փորձ են անում ներկայացնել որպես նոյեմբերի 9-ի երրակում հայտարարության դրույթ։ Սա նոր դիվանագիտական տեխնիկա է, որը անկեղծ ասած ինձ համար հասկանալի չէ։ Ներկայացում անել փաստաթղթին եւ ներկայացնել դրույթ, որը փաստաթղթում պարզապես գոյություն չունի, եւ պիտի ասեմ, որ նման գործելակերպը մեզ համար անհասկանալի է եւ ուղիղ պիտի ասեմ անընդունելի։ Փոխարենը, եթե ուզում ենք տեսնել, թե ինչ կա 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարության մեջ, օրինակ նույն 9-րդ կետում փորձը արվում ներկայացնել, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարությունը Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեվանի միջև կապը ապահովելու մասին է։ Միջդեռ կետը սկսվում է հետեւյալ կերպ, մեջբերում են, ապա շրջափակում են տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապեր։ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեվանի կապը 9-րդ կետի յենթա բովանդակային դրույթ է, իսկ 9-րդ կետի հիմնական բովանդակությունը տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապա շրջափակելու մասին է։ 7-րդ կետը հերապոմ հայտարարության ասում են, ներքին տեղահանված անձին եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ Ինչպես տեսնում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ, Ադրբեջանի նախագահը, ես այդ փաստաթուղթը ստորագրեցինք, դրանից հետո ոչ միայն այդ պահին Լեռնային Ղարաբաղը եւ հարակից տարածքները լքած հայ փախստականները չեն վերադարձել Լեռնային Ղարաբաղ եւ հարակից տարածքներ, այլեւ ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ հայաթափվել է էթնիկ զտումների բերումներով։ 8-րդ կետը 2020 թվականի երրակում հայտարարության ասում է, իրականացվում են ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց, ինչպես նաև զոհվածների մարմինների փոխանակում։ Միջև օրս Ադրբեջանում կան հայ ռազմագերիներ, պատանդներ եւ այլ պահվող անձինք, եւ միջև օրս նրանք չեն վերադարձվել։ Եվ սա նույնպես դրույթ է, որ կա նոյեմբերի 9-ի երրակում հայտարարության մեջ, եւ ինչպես տեսնում եք, չի կատարվել։ Ցավոք պիտի ասեմ, որ որևէ գործընկեր, որևէ հիմք չունի Հայաստանի մեղադրելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակող հայտարարության որևէ դրույթ չիրականացնելու մեջ, իսկ ինչպես տեսնում եք, Հայաստանի Հանրապետությունը եւ ընդհանրապես ցանկացած անկախ եւ օբյեկտիվ դիտորդ ունի հիմքեր ասելու, որ երրակող հայտարարության մեր հյուս գործընկերները չեն իրականացրել առնվազն ամբողջությամբ իրենց պարտավորությունները։ Եվ հետևաբար, հարգելի ներկաներ, սա է այն տրամաբանությունը, խաղաղության խաչմերուկ, սահմանազատման գործընթաց, խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստը, որը մենք առաջարկում ենք մեր տարածաշրջանում տևական եւ կայուն խաղաղություն ապահովելու համար։ Բայց կարող է հարց հնչել եւ պետք է հնչի այդ հարցը, իսկ ինչ հակափաստարկներ կան այս փաստարկների վերաբերյալ։ Խաղաղության խաչմերուկի հետ կապված հակափաստարկներին ես անդրադարձա, հիմա ուզում եմ անդրադառնալ խաղաղության գործընթացի հետ կապված հակափաստարկներին։ Վերջին շրջանում դուք շատ եք լսել հայտարարություններ, թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պարունակում է տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Ինչով է հիմնավորվում այս դրույթը, նրանք ովքեր փորձում են դա հիմնավորել, նրանով, որ օրինակ
Սահմանադրության նախաբանում կա մասնակի հղում 1990 թվականի օգոստոսի 23-ին, այսինքն խորհրդային միության ժամանակ դեռևս ընդունված անկախության, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Հռչակագրում խոսվում է 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍ-ի և Լեռնային Ղարաբաղի միավորման մասին, հայկական ԽՍ-ի Գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման մասին։ Թվում է, թե փաստարկը հիմնավոր է, բայց ես ուզում եմ ասել, որ հռչակագրի 5-րդ կետում օրինակ կներեք դման մանրամասների մեջ մտնելու համար, բայց շատ կարևոր է, որ թեման, որը քննարկվում է կամ փորձ է արվում լայն քննարկման դնել, հասկանալի լինի առանցքային մանրամասներով։ Օրինակ, Հայաստանի անկախության հռչակագրում ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը և սահմանների անձեռնմխելիությունը ապահովելու նպատակով ստեղծում է Գերագույն խորհրդին, այսինքն պարլամենտին, ենթակա սեփական զինված ուժեր, ներքին զորքեր, պետական և հասարակական անվտանգության մարմիններ։ Սա ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին, ասելով, որ ոստիկանությունը, զորքերը, անվտանգության մարմինները ենթարկվում են խորհրդարանին։ Բայց երբ 1995 թվականին ընդունվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, այդ պահից և նույնիսկ դրանից առաջ է, Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցները ենթարկվել են Հանրապետության նախագահին, իսկ 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո գտնվում են կառավարության ենթակայության ներքո։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ անկախության հռչակագրի դրույթները Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ արտացոլված են այնքանով, որքանով արտացոլված են տառացի և բառացի, ինչը նաև մեր իրավական կարգավորումների շատ կարևոր դրույթ է, որ մենք օրենքները, տեքստերը պետք է հասկանանք տառացի և բառացի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ոչինչ չկա, այն ամենի մասին, ինչի մասին փորձ են անում վերագրել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Սա էլ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության նմանությամբ այն դեպքերից է, երբ փորձ է արվում Հայաստանի սահմանադրությանը վերագրել մի բան, որը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում գրված չէ և պարզապես չկա։ Եվ ընդհակառակը Հայաստանի Հանրապետության սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետը ասում է, Հայաստանի Հանրապետության վավերացրած միջազգային պայմանագրերի և օրենքների նորմերի միջև հակասության դեպքում գործում են միջազգային պայմանագրերի դրույթները։ Սա էլ շատ կարևոր առանձնահատկություն է։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը Հայաստանի Հանրապետության խորհրդարանի կողմից վավերացնելու փաստն իսկ պիտի նշանակի, որ այդ պայմանագիրը չի հակասում սահմանադրությանը։ Վավերացման պահից այն ստանում է գերակայություն մնացած բոլոր հնարավոր օրենքների նկատմամբ, և սա մի գործոն է, որը նույնպես անպայման պետք է հաշվի առնել։ Բայց ուզում եմ արձանագրել, որ իրականությունը մի փոքր հակառակն է, իրականությունն այն է, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա ինչով է հիմնավորվում։ 1991 թվականին ընդունված Ադրբեջանի սահմանադրական ակտը ընկած է սահմանադրության հիմքում Ադրբեջանի, և դա արձանագրված է Ադրբեջանի սահմանադրության մեջ։ Սահմանադրական ակտը իր հերթին հղում է անում և բխում է համաձայն սահմանադրական ակտի 1918 թվականին Ադրբեջանի առաջին հանրապետության ստեղծման հռչակագրի հիման վրա։ Այսինքն, սահմանադրությունը հենվում է
1991 թվականին ընդունված պետական անկախության ակտի վրա, պետական անկախության ակտը 1991 թվականին ընդունած հենվում է 1918 թվականի անկախության հռչակագրի վրա։ Իսկ անկախության հռչակագրում 1918 թվականի ասվում է, որ Ադրբեջանը, Ադրբեջանի տարածքներ են համարվում արևելյան և հարավային Անդրկովկասը և ավելին։ 1919 թվականին Փարիզի խաղաղության կոնֆերանսին և նույն թվականին ազգերի լիգային Ադրբեջանի ժողովրդավարական հանրապետության գրանցման համար ներկայացրել են քարտեզներ, որոնք ներառում են Հայաստանի Հանրապետության Սյունիքի Վայոց ձորի մարզերը ամբողջությամբ, ինչպես նաև Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Տավուշի, Լոռի և Շիրակի մարզից որոշակի հատվածներ։ Այսինքն, այս ամենակնհայտ է դարձնում, որ Ադրբեջանի սահմանադրությունը պարունակում է տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բայց կարևոր է արձանագրել նաև, որ մենք դա չենք դարձնում բանակցային թեմա, մենք չենք բարձրացնում այդ հարցը, ինչու, որովհետև խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստում մենք ունենք դրույթ, որը ասում է հետևյալը, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը որպես արդարացում տվյալ միջազգային պայմանագրի դրույթները չիրականացնելու համար։ Այսինքն մենք մի կողմից տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան տարածքնային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, բայց մենք այդ հարցը չենք բարձրացնում խաղաղության գործընթացը փակ ուղի չմտցնելու համար։ Այդ թվում այն պատճառով, որ մենք համարում ենք, որ խաղաղության պայմանագրի իմ խոսքի սկզբում հիշատակված տեքստը ամբողջությամբ արձանագրում և հասցեագրում այդ խնդիրը, և միջազգային պայմանագրով մենք արձանագրում ենք, որ կողմերը իրենց ներքին օրենսդրությանը չեն կարող հղում անել միջազգային պայմանագրով, խաղաղության պայմանագրով արձանագրված պարտավորությունները կատարելու համար։ Եվ հարգելի գործընկերներ, ըստ էության ես ուզում եմ վերադառնալ այն կետին, որ կետից, որ սկսել էի, և ևս մեկ անգամ արձանագրել, որ սա իսկապես կարևոր պահ է մեր տարածաշրջանի համար, որպեսզի մենք վերցնենք այն, ինչ համաձայնեցված է, ընդ որում էլի եմ ասում, սա համաձայնեցվածը, ինչպես արդեն Ադրբեջանի նաև ներկայացուցիչներն են ընդունել, խաղաղության պայմանագրի բովանդակության, հնարավոր բովանդակության ըստ էության 80%-ն է։ Այսինքն մենք ունենք ավելի քան միասին, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, ավելի քան հսկիչ փաթեթ, եթե պատկերավոր արտահայտեմ, խաղաղության պայմանագրի համար։ Եվ մենք առաջարկում ենք 13 գումարած 3 համաձայնեցված դրույթները դնել սեղանին, ստորագրել հիմա որպես խաղաղության պայմանագրի և անցնել հետագա հարցերի քննարկմանը։ Եվ ուզում եմ նաև հատկապես հույս ունեմ հեղինակավոր այս լսարանը կհամաձայնվի, երբեք որևէ տեղ չի եղել որևէ պայմանագիր, որ հասցեագրի և լուծի բոլոր հարցերը։ Չկա այդպիսի պայմանագիր պարզապես։ Ինչ պայմանագիր էլ կնքենք, եթե նույնիսկ մենք կնքենք պայմանագիր 20 հոդվածով, 30 հոդվածով, 40 հոդվածով, 50 նույնիսկ 100 հոդվածով, էլի մնալու են 200 հնարավոր հոդվածներ, 300 հնարավոր հոդվածներ, որոնք տվյալ պայմանագրում լինելու են չլուծված։ Չկա երկրներ, որոնց հարաբերությունները կարգավորվում են մի պայմանագրով, բայց շատ կարևոր է դնել այն հիմքը կամ ավելի ճիշտ չմերժել այն հիմքը, որը արդեն դրված է մեր մի քանի տարվա բանակցությունների արդյունքում, և ես հույս ունեմ, որ մենք առաջիկայում առիթ կունենանք ստորագրել խաղաղության պայմանագրի արդեն իսկ համաձայնեցված մասը, համաձայնեցված տեքստը, և անցնել հետագա բանակցությունների,
մնացած հնարավոր հարցերը լուծելու համար։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար և ուզում եմ հաջողություն մաղթել Երևան Դայլոգ Երևանյան երկխոսություն համաժողովին, ընդ որում ոչ միայն 2024, այլև 2025-26 և հետագա տարիների համար։ Շնորհակալ եմ։